Երեխայի զարգացման լավագույն խաղը, որը չի պահանջում որևէ ծախս։ Իրականում դա զարգացնող ու թանկարժեք խաղ չէ, այլ ամենահասարակ մի բան, որը հասանելի է ցանկացած մայրիկի։ Դա կենցաղային գործերում երեխայի ներգրավումն է, ինչը լավագույն նեյրոմարզանքն է մեր բալիկների համար։ Միասին ճաշատեսակների պատրաստումը, խմորը գրտնակելը, ձուն հարելը, լվացքի մեքենայի մեջ հագուստը տեղավորելը և հանելը, լվացարանի տակ ամանները շարելը, ինչու ոչ, երբեմն նաև դրանք լվանալը ոչ միայն ուրախություն են պատճառում մեր երեխային, այլև այդ գործողությունների կատարման պահերին երեխայի ուղեղում կիսագնդերի միջև հսկայածավալ աշխատանք է կատարվում, ինչը նպաստում է հետագայում մեր երեխայի կողմից ավելի բարդ տեղեկատվության ընկալմանը և յուրացմանը։ Եթե խորհուրդները ձեզ դուր եկան, կխնդրեմ հավանել այս տեսանյութը, թողնել մեկնաբանություններ։ Ես ուրախ կլինեմ ծանոթանալ ձեր կարծիքներին, ինչու ոչ, նաև առաջարկներին։ Բաժանորդագրվեք Երազ TV-ի յութուբյան ալիքին։ Այստեղ դուք կգտնեք բազմաթիվ ուսուցանող նյութեր ծնողավարության, երեխաների խնամքի և դաստիարակության մասին, ինչպես նաև հետաքրքիր լայվ խակեր և շատ ու շատ հեքիաթներ։